Վերադարձան գովազդից եւ մեր հյուրերն արդեն տաղավարում են։ 1992 թվականից ի վեր ավելի քան 1150 ԱՄՆ Խաղաղության կորպուսի կամավորներ ծառայել են Հայաստանում, աջակցելով կրթության, առողջապահության եւ տեղական զարգացման ծրագրերին։ Կամավորությունը ԱՄՆ կառավարության ամենապահանջված ու հաջողված նախաձեռնություններից է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները 250 տարեկան է դառնում ու այդ առիթով բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպելու։ Կամավորության ու միջոցառումների մասին մեզ կպատմեն մեր հյուրերը։ Կոլտոնի ԱՄՆ Խաղաղության կորպուսի կամավոր, Քոլիվիաս, ԱՄՆ դեսպանատան մամլոկցորդ, ԱՄՆ Խաղաղության կորպուսի նախկին կամավոր եւ Տիգրանուհի Բաղդասարյան թարգմանչուհի։ Բարի լույս։ Բարի լույս։ Նախ շնորհավորում ենք այս կարևոր տոնի կապակցությամբ եւ եկեք հասկանանք 1992 թվականից ավելի քան 1150 կամավոր է ծառայել Հայաստանում, ինչն է ամենից շատ փոխվել այս տարիների ընթացքում, թե ծառայությունում, թե մոտեցման մեջ։ So congratulations on the 250th anniversary, and Peace Corps has been here since 1992, 1150 volunteers. What have been the major changes throughout these years in the work of the volunteers and in general? If you don't mind, Colton, I'd like to start. Thank you so much for congratulating us on the 250th anniversary of the United States. Եթե Կոլտոնի դեմ չէ, ես առաջինը արձագանք եմ, նախ շնորհակալություն եմ հայտնում 250-ամյա Հոբելյանի արթիվ մեզ շնորհավորելու համար։ Obviously, I haven't been here since 1992, but I would venture to guess that right at the end of the former Soviet Union, there weren't a lot of Armenians who had met Americans before. Ես 1992 թվականից Հայաստանում չեմ եղել, բայց փորձեմ երևի կռահել, որ խորհրդային միությունից հետո երևի այնպիսի ժամանակներ էին, որ Հայաստանում մարդիկ նույնիսկ ամերիկացու հանդիպելու, տեսնելու առիթ չէին ունեցել մինչ այդ։ And of course we have an embassy here in Armenia, and we have for quite some time, but the everyday Armenians don't usually get to see us. Իհարկե դեսպանություն ունենք այստեղ, սկսել էր իր գործունեությունը, բայց շարքային քաղաքացիները ամեն օր ամերիկացի տեսնելու հնարավորություն չունեին։ The great thing about Peace Corps volunteers is that they live in local communities with local people, with oftentimes an Armenian host family, and everyday people get to see them, meet them, talk to them in their own communities, and that's one of the best things about Peace Corps. So I think that, you know, you mentioned 1,150 volunteers. Probably all Armenians at this point have met an American, probably a Peace Corps volunteer in their own home communities. Եվ առօրյա կյանքում ամենօրյա իրավիճակներում Խաղաղության կորպուսի կամավորները շփվում են մարդկանց հետ, նրանք ապրում են համայնքներում, բնակվում են տեղացիների տանը, եւ սա իսկապես հնարավորություն էր, որպեսզի այդ անմիջական շփումը տեղի ունենար, որ շարքային քաղաքացիները ամերիկացիների հետ շփվելու առիթ ունենային, եւ դա է թերևս ամենաուշագրավը Խաղաղության կորպուսի աշխատանքում, ու նշեցիք 1150 հոգի կամավորի մասին, որոնք 92 թվականից ի վեր աշխատել են Հայաստանում, ու երևի կարելի ասել, որ Հայաստանում երևի բոլորը առիթ են ունեցել այս տարիների ընթացքում գոնե մեկ անգամ հանդիպելու, ծանոթանալու Խաղաղության կորպուսի կամավորի հետ։ Շնորհակալություն։ Գիտեմ, որ Կոլտոնը սկզբից եկել է որպես կամավոր, այնուհետև մնացել է եւ Հայաստանում շարունակել է իր աշխատանքը, որ թվականից եք այստեղ եւ ինչը ձեզ գրավեց Հայաստանում, որ որոշեցիք շարունակել այստեղ մնալ։ Colton was here first as a volunteer, I know, and then he stayed, and he has a job now. So when did you arrive in Armenia, and what is it that made you help you to make your decision to stay here in Armenia? Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն, որ դուք հրավիրել եք մեզ այստեղ ու ինչպես որոշել եմ երկարացնել իմ ժամանակով Հայաստանում։ Ինձ համար շատ կարևոր է իմ աշխատանք։ Գիտեք, որ իմ առաջին 2 տարի Հայաստանում ես ապրել եմ Հրազդանում, Հրազդան քաղաքում, այնտեղ ես անգլերեն եմ հարաբեր ավագ դպրոցում
ու հիմա իմ երրորդ տարի ես ապրում եմ Երևանում ու աշխատում եմ ԵՊՀ-ում, այնտեղ ես անգլերեն եմ դասավանդում ու սիրում եմ իմ աշակերտները եւ իմ ուսանողներին շատ եմ հպարտանում իմ ուսանողներով ու շատ եմ սիրում իմ աշխատանք, դրա համար ես որոշել եմ երկարացնել։ Ինչ հրաշալի է, որ հայերեն եք խոսում։ Շատ ուրախալի փաստ է, ու ընդամենը 3 տարում փաստորեն։ Հրաշալի է։ Այ հետաքրքիր է, ինչպես երիտասարդ ամերիկացիները որոշեցին գալ, կտրել հազարավոր կիլոմետրեր եւ գալ Հայաստան, եւ արդյոք դուք եք ընտրել Հայաստանը։ So how it happened that a young American made up the decision to come Armenia, to go across the miles so far away. Was Armenia your choice? Ես որոշել եմ, որովհետև ուզում եմ օգնել ընդհանրապես, նաև անգլերենով ես կբացատրեմ։ I wanted to have more experience in other countries and other cultures that I would not have otherwise learned about at school in the US. Ես ուզում եի նաև այլ երկրների մասին ավելին իմանալ, ծանոթանալ այդ երկրներ, որոնց մասին ես Միացյալ Նահանգներում գտնվելով հնարավորություն չունեի իմանալ։ I also wanted to use the opportunity to serve my own country. Եվ նաև իմ երկրին ծառայելու հնարավորությունն է ես ուզում անպայման օգտագործել։ Այ ինչպիսի մշակութային տարբերություններ եք նկատել հայերի ու ամերիկացիների մեջ եւ հայերի մեջ, այսքան շփվելով նրանց հետ, ինչն է ձեզ ամենաշատը գրավել։ So what are the cultural differences that you have observed between Armenians and Americans? What is it in Armenia that you have liked most? Well, I know that many cultural differences include food is very different, and also how close or independent youth are with their families. Եվ տարբերությունները խոհանոցը սնունդն է շատ տարբերվող ու նաև երիտասարդների ընտանիքին մոտ լինելը ու երիտասարդների անկախությունը այս հարցերում շատ տարբերություններ եմ տեսնում։ I also love how hospitable Armenians are, especially where I've lived with host families, and they've always been very welcoming. Եվ հայկական հյուրընկալությունը, հյուրասիրությունը շատ է դուր գալիս ինձ։ Ես հայկական ընտանիքում եմ ապրել ու այդ ջերմությունը շատ եմ կարևորում։ Ես ներողություն կուզեմ նաև նույն հարցին պատասխանի Անաստասիան, քանի տարի եք դուք այստեղ եւ ինչ տարբերություններ կա հայերի ու ամերիկացիների մեջ եւ ինչն եք սիրում հայերի մեջ։ So maybe Anastasia, you will also answer this question. How long are you in Armenia? What are the differences you have observed between Armenians and Americans? And what is it that you like most about Armenians? Sure. I've been in Armenia already for a year and a half. It's a 3-year post for me, so I'll be here for another year and a half. Արդեն տարի ու կես է ինչ Հայաստանում եմ գտնվում, իմ նշանակումը 3 տարով է, այսինքն դեռ տարի ու կես այստեղ կլինեմ։ I was a Peace Corps volunteer in Moldova, and similar to Moldova, Armenia is a pretty small country with some tight-knit families that live here. Որպես խաղաղության կորպուսի կամավոր ես ծառայել եմ Մոլդովայում եւ Հայաստանի հետ որոշ նմանություններ կան, Մոլդովան եւս փոքր երկիր է ու նաեւ ընտանեկան այդ ամուր կապերով։ And I would say that I really love the emphasis that people put on family here, how close-knit and tight communities are, but also how welcoming the people are. When I get to travel around Armenia, it's one of the most wonderful things about a small country, and I meet people all the time that are just so welcoming and gracious, so also the hospitality here. Եվ ընտանիքների ամրությունը, ընտանիքների կապակցվածությունը դա ինձ շատ է դուր գալիս, մոտ լինելը ու ջերմ հյուրընկալ մոտեցումը։ Հայաստանում ես շատ եմ ճանապարհորդում ու ամենտեղ ուր գնում եմ ջերմ ընդունելությունը դա իսկապես շատ տպավորիչ է։ Այ խոսեցինք ճանապարհորդելուց, եկեք հասկանանք որն է ձեր երկուսի ամենասիրելի վայրը Հայաստանում։ So as we talked about traveling, so which is your favorite place, site in Armenia?
Երկու անգամ ես գնացել եմ Կապան, Սյունիքում, այնտեղ շատ գեղեցիկ է, շատ եմ սիրում Կապան, որովհետև այդ բնություն եւ ճարտարապետություն շատ հետաքրքիր է ինձ համար։ Իսկ ձեր համար։ And what about you? I'm going to cheat and give two answers. I'm going to say I love going to Vayetsor because I absolutely love trying different Armenian wines and visiting different family-owned vineyards in Vayetsor. Ես պետք է երկու տեղ նշեմ, նախ ասեմ, որ Վայոց ձորի մարզն եմ շատ սիրում, գինիներ եմ շատ սիրում եւ գինիների բազմազանությունը Վայոց ձորի մարզում ինձ համար շատ հետաքրքիր է։ And I know, a lot of people think that southern Armenia is the most beautiful region, but I actually, I'm really quite fond of Lori province, and I love the different seasons, the wildflowers there in the summer, the beautiful UNESCO sites, the heritage that are there, and then, of course, the winter and the snow. I'm from New England in the United States, and it reminds me of home. Շատերը կարծում են, որ Հայաստանի հարավն է ամենագեղատեսիլ հատվածը երկրի, բայց ես ինքս Լոռու մարզն եմ շատ սիրում, տարվա բոլոր եղանակներին, վաղ ամռանը, դաշտային գեղեցիկ ծաղիկները, ձմռանությունը, իր բոլոր հետաքրքիր վայրերով, ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմամշակութային կոթողներով, որ այնտեղ կան։ Լավ, անցնենք նաև միջոցառումներին, ինչպիսի միջոցառումներ են նախատեսվում եւ որքան ժամանակ է տևելու այդ միջոցառումների ընթացքը, որ միջոցառումներն եք դուք ինքներդ ամենաշատը կարևորում եւ ինչ եք անում միջոցառումներն իրականացնելու համար։ So let's discuss some of the activities and celebrations, what is planned and which are the most interesting activities for you and how you are involved in those activities. Well, I'll start if that's okay. This year specifically, as was mentioned earlier, it's the 250th anniversary of the United States, and we're embarking on a lot of different activities and celebrations to highlight not only the United States' 250 years of history, but also to show how strong our partnership with Armenia has become over the years. Եթե թույլ կտակ, ես առաջինը արձագանքեմ, ինչպես նշեցիք ավելի վաղ, այս տարի նշվում է Միացյալ Նահանգների 250-ամյա հոբելյանը եւ հոբելյանական տարվա շրջանակում մենք միջոցառումներ ունենք մի շարք, որոնք ներկայացնում են ոչ միայն մեր երկրի պատմությունը, այլ նաեւ մենք այս միջոցառումների շրջանակում շեշտադրում ենք հայ-ամերիկյան կապերի ամրությունը, այս տարիների ընթացքում մեր ունեցած ձեռքբերումները։ For example, we just went to Gyumri this week to launch our Founders Museum at our American corner there. The Founders Museum is something that the United States government has created to sort of display U.S. history and we're taking it on the road throughout Armenia, moving it to a different American corner every month until the 4th of July, our Independence Day. And then we'll bring it back to the embassy here in Yerevan so people in Yerevan can also enjoy and learn about our history. Օրինակ այս շաբաթ ավելի վաղ մենք Գյումրիում ենք, այնտեղ մեկնարկեց հիմնադիրների թանգարան ցուցադրությունը մեր ամերիկյան կենտրոնում, սա պետքարտուղարության կողմից մշակած ցուցադրություն է, որը պատմում է Միացյալ Նահանգների պատմությունը, անցած ճանապարհը, կարևոր գործիչներն են ներկայացվում եւ այդ ցուցադրությունը մինչև հուլիսի 4-ը մեր անկախության տոնը Հայաստանի տարբեր վայրերում, մեր ամերիկյան կենտրոններում ներկայացնելու ենք, իսկ դրանից հետո այդ ցուցադրությունը կշարունակվի դեսպանությունում, շատ կարևոր պատմական իրադարձությունները, զարգացումները Միացյալ Նահանգների պատմության այդ ցուցադրության ընթացքում ներկայացվում են։ But of course, maybe you were talking about Armenian events and holidays, so I will let Colton answer that about local culture. Իսկ հայկական տոների հետ կապված երևի Կոլտոնը խոսի, որովհետև մշակույթին ավելի քաջատեղյակ է։ One holiday or tradition that I love to participate in Armenia is Vartavar over the summer. Considering it's Armenian specific, we don't have this holiday in the United States. So I love especially seeing the children's enjoyment out of just making people soaking wet.
մի տոն Հայաստանում, որ ես մեծ սիրով հաճույքով մասնակցում եմ, դա Վարդավառն է, ամռանը, մեզ մոտ նմանատիպ տոն չկա ու շատ հետաքրքիր է։ Միայն Հայաստանին բնորոշ տոն է ու այդ տոնի ժամանակ երեխաների հրճվանքը երբ տեսնում ես, միայն նրանից, որ դիմացինին մինչև ոսկորները թրջել են, դա ամեն ինչ արժի։ Ուզում եմ հասկանալ ձեր աշխարհայացքում ինչ է փոխվել Հայաստան այցելելուց հետո եւ ինչպես է այս կամավորությունը հայ-ամերիկյան հարաբերություններն ավելի մտերմացնում եւ կարգավորում։ So has anything changed in your mentality from the time that you have spent in Armenia as volunteer and how your volunteer work is bringing US-Armenia ties closer? Yes, I think I've changed in the way that I mentioned that I've lived with Armenian families and I've seen how close people are with each other here, how important people are, especially familial ties. So I very much appreciate and respect the community that Armenia has. Ինչպես նշեցի, ես հայկական ընտանիքում եմ ապրել ու տեսել եմ, թե ինչքան ամուր է կապը, ինչքան ամուր է ընտանիքը, մարդկանց մտերմությունը, ջերմությունը ու ես դա շատ բարձր եմ գնահատում։ And I'm sorry, can you repeat the second part of your question? Ձեր հարցի երկրորդ մասը նորից կհիշեցնեի։ Հայ-ամերիկյան հարաբերությունների մասին եմ հարցնում, թե այս կամավորությունը որքանով է ամրապնդում So how հարաբերությունները։ volunteers contribute to the strengthening of US-Armenia ties? My time here in Armenia, when people meet me for many of them, it is their first time meeting someone from the US. And when they learn what I'm doing here, that I'm working here as a volunteer, they're usually very appreciative. Երբ մարդկանց հետ ծանոթանում եմ, հաճախ մարդիկ կան, որոնք առաջին անգամ են ծանոթանում ամերիկացու հետ եւ հետաքրքրվում են իմ աշխատանքով ու երբ իմանում են թե ես ինչով եմ զբաղված այստեղ, շատ բարձր են գնահատում այդ աշխատանքը։ And I simply think that Armenian people, locals, seeing people from the United States, US citizens working here and living here is a metaphor, a representation for our friendship between the United States and Armenia. Եվ կարծում եմ, որ այստեղ հայ մարդիկ ամերիկացու հետ հանդիպում են, շփվում են, աշխատում են, սա արդեն նաև մոտեցնում է մեր ժողովուրդներին։ Փոխաբերական առումով կարելի է ասել, որ սա մեր բարեկամությունն է արդեն իսկ խորհրդանշում այդ շփումն ու կապը։ Իսկ շփման ու կապի մեջ այսքան տարիների ընթացքում Հայաստանում գտնվելիս եղել է ինչ-որ մի հետաքրքիր ծիծաղաշարժ դեպք, որը շատ տպավորվել է եւ հետո Հայաստանից ետ վերադառնալուց հետո էլ մշտապես ամբողջ կյանքում հիշելու եք այդ պատմությունը։ So while your time in Armenia, have you come across some situations which were really funny, memorable, something that you will remember for the rest of your life? I see Colton smiling, so I know something came to mind immediately. Կոլտոնը ժպտում է, հաստատ մի բան կա լեզվից այրին։ I'm thinking of a couple of different experiences. One of them is before I came to Armenia, I was told that one way for men especially to greet each other is to shake each other's hand but also kiss each other on the cheek. Երբ ես Հայաստան եկա, իմացա, որ այստեղ տղամարդիկ երբ իրար բարևում են, իրար ձեռք են սեղմում ու նաև համբուրում են իրար։ But another experience is where I'm from in the United States, publicly people are very open and kind to each other, not cold at all. So in the United States where I'm from, it's very common to say hello to a stranger passing by on the street. And I would do that initially here in Armenia, and I would get very strange looks. Իսկ Միացյալ Նահանգներում, այնտեղ որտեղ ես եմ ապրում, մարդիկ շատ ջերմ են ու անծանոթ մարդկանց կողքով անցնելիս ասում են ողջույն։ Ու ես երբ նոր էի եկել Հայաստան, նույն բանը այստեղ էի անում ու մի տեսակ տարօրինակ հայացքներ էի որսում։ Շատ լավ, ես ուզում եմ երկուսիդ մի հատ շատ կարևոր հարց տամ։ Մեկ բան, որը կցանկանայիք փոխվեր, որը տեսել եք այստեղ, կցանկանայիք փոխվեր Ամերիկայում, մեկ բան ընդհանրապես։ Եվ հակառակը, մեկ բան, որը կա Ամերիկայում, եւ կցանկանայիք փոխվեր Հայաստանում։ So just a question for both of you. Just name one thing that you have seen here in Armenia and you would like to see that in the United States and vice versa.
something in the US that you would like to see here? The thing that I see everywhere in Armenia that we don't have in the US that I think would be great is the coffee vending machines on every corner. Այստեղ սուրճի ապարատներ կան, ամենտեղ, ամեն անկյունում դրած են, Միացյալ Նահանգներում այդքան շատ չեն, ես կուզենայի, որ մեր մոտ այդքան շատ լինեին։ I think it's a really great way for there's always people that come together there, and it seems to me that you meet a stranger and you can just stand there for a couple of minutes and have a coffee with somebody instead of just take it to go and just go about your business. Միշտ հաճելի է, երբ մարդկանց հետ մի բաժակ սուրճ խմելու հնարավորություն ունես, որ սուրճը չես վերցնում ու անմիջապես նորից քո աշխատանքին վերադառնում։ Իսկ հակառակը And the other way? Something from the US that I would like to see in Armenia? Oh, that's a tough one. I can tell you what I hear from, let's say, cab drivers often, is recently, the last couple times I've driven in a taxi, like to go to the airport or something, I've been asked for McDonald's consistently. When are we getting a McDonald's in Armenia? Մի բան նշեմ, դժվար հարց է իհարկե դա, տաքսու վարորդներից եմ նաև լսել, վերջին անգամ երբ օդանավակայան էի գնում, հաճախ հարցնում են, երբ է այստեղ McDonald's բացվելու։ Շատ հաճախ տրվող հարց է կարծես։ Շատ շնորհակալություն զրույցի համար, մաղթում ենք ձեզ հրաշալի միջոցառումների շարք 250-ամյակի կապակցությամբ, կարծում եմ մեր եթերից, մեր հեռուստադիտողը իհարկե կլսի միջոցառումների մասին, հույս ունենանք, որ ձեզ եւս մեկ անգամ կտեսնենք մեր տաղավարում արդեն միջոցառումներից հետո, որ հասկանանք, թե ինչպես են անցել դրանք։ Շնորհակալություն զրույցի համար։ Իսկ մենք անցնենք առաջ եւ ինչ ենք անում հիմա։ Իսկ հիմա առաջարկում ենք ձեզ դիտել գովազ եւ վերադառնալ։ Գնացինք։